Թիվ 11 արձանագրությամբ փոփոխված մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայով հիմնադրվեց մարդու իրավունքների եվրոպական դատարանը։ Կոնվենցիայի ցանկացած մասնակից պետություն կարող է դատարան դիմել կոնվենցիայի եւ դրանից արձանագրությունների դրույթների ցանկացած ենթադրվող խախտման հարցով, որը թույլ է տվել կոնվենցիայի մեկ այլ մասնակից պետություն։ Մարդու իրավունքների եվրոպական դատարանը իրավասու է քննության առնելու եւ լուծելու այն իրավունքների եւ ազատությունների խախտման վերաբերյալ կանգատները, որոնց պաշտպանությունը երաշխավորված է մարդու իրավունքների եւ հիմնարար ազատությունների պաշտպանության մասին եվրոպական կոնվենցիայով եւ դրանից արձանագրություններով։ Դատարանը կարող է գործիքնության ընդունել միայն այն բանից հետո, երբ սպառվել են միջազգային իրավունքի հարաճանաչ նորմերին համապատասխան իրավունքի պաշտպանության բոլոր ներպետական միջոցները եւ 6 ամսվա ընթացքում, սկսված այն օրվանից, երբ կայացվել է ներպետական վերջնական որոշումը։ Մարդու իրավունքների եվրոպական դատարանը ունի գանգատի սեփական ձևաթուղթը, որը դիմումատուն պետք է օգտագործի դատարան դիմելիս։